խոսքը որ այսօր պիտի ձեզ հետ կիսեմ, այսպես են վերնագրել՝ ուրախ ես որ Աստված լույս է։ Իրկե այս ավետիկը, այսինքն սա մի կարևոր բարի լուր է, որ Աստված աստծո խոսքով մեզ հայտնի է դառնում, որ Աստված լույս է։ Եվ մարդը պիտի շատ կարևոր է որ ճանաչի այսպես ծիրոջը։ Աստծուն իր փերքջին Եվ դրանից է կախված իր ուղիղ վիճակը եւ Քայլը Աստծո առաջին ճիշտ վարվել է Աստծո հետ։ Շատ բաներ այո, հենց դրանից է կախված։ Ոմենք ճիշտ չեն ճանաչում, անկամ իշորտեղ Քայլեն կատարել որ մոտենան Աստծուն, մոտեցել են, բայց չեն ճանաչում Աստուն, դա երևում է հենց իրանք կյանքից, կյանքը ցույց է տալիս որ իրանք չեն ճանաչի։ Կամ գուցե ճանաչել են, բայց ինչը նույնու ամենպես հնազանդվել աստուն ինչպես որ ճանաչել են եւ ուզում եմ հիշեսնեմ հովանու առաջի գլխից 5-րդ 4-րդ խոսքից կարդամ 4-ից 10 հատվածը հովանեսը մի բարի լուր է տալիս մեզ ավետիկ եւ հետնել ասում է ես ասում եմ ձեզ որ ձեր ուրախությունը կատարյալ լինի ի՞նչ է ասում ասում է եւ սա գրում եմ ձեզ որ ձեր ուրախությունը կատարյալ լինի Հայ նավետիկը, որ նրանից լսեցինք ու պատում ենք դες, թե Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում։ Եթե ասենք, թե հավર્տություն ունենք նրա հետ եւ խավարի մեջ մանգանք սուտ են ասում եւ ճշմարտություն չեն ասում։ Բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նաե լույսի մեջ, հավર્տություն ունենք ունենք իրար հետ եւ նրա ворթուից Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից։ Այսքան առաջ որոշացնենք դարձնում Հովանեսին գրելու նպատակը սա է որ լսողները ունենային ուրախություն እንդոր որ կատարյալ ուրախություն կատարյալ ուրախություն, ուրախությունով լցվածն են եւ այս ավետիկն է տալիս դալ, Ձեզ ավետում եմ մի բարի լուր Աստված լույս է եւ նրանում խավար չկա եւ այլի շարնակում է որ դրա մեջ է մտնում այդ բավավետիկի մեջ որ այդ լույսի մեջ է Քրիստոսի այရունը գործում եւ ոמן ովը լուիսին է գալիս եւ լույսի մեջ է չա, նա հնարավորություն է ստանում Քրիստոսի այրնով մաքրվել, սրբվել եւ աստու նման լույս լինել, լույս դառնալ։ Այսինքն ամբից անարդ կատարյալ սուրբ։ Իրքը սա բարի լուր է, բայց հասկանում եմ, որ նակյե համա շատ բարի լուրեր կան, որ ամենքի համար չեն բարի լուր, այսինքն ընդհանրապես soeverabar, եթե մի է բարի լուր պիտի ուրախության առիթ հանդիսանա, դա նրանց համար է, ովքեր այդ спаսումը ունեն, կարիքը ունեն։ Օրինակ մեկը հիվանդ է, հիվան դա, ինչ որ հիվանդությունն ով որի դեղը չկա, որի լոցումը չկա, բժշկությունը չկա, մեկըլ հայտնիա դառնու որ հայտնա բերվել է։ Այդ մարդու համար մեծ ուրախությունն է, որ իրա քնթիրը, իրա կարիքը կարա լոցում դառնա, աղելա, հնարավորություն է աղել։ Էն միուս որ այդ հիվանդության մեջ չի հաստատ այդպես իր համար եսի մի բան չի։ Բայց նա որ спаսումա ընդսած այդ դժվարության մեջ է, այդ խնդրի մեջա ժամ ժամ վարքյան վարքյան գալවා խնդիր ես իմ ինչ առաջանով սպասում եմ իր համար այո մեծ բան ասի, թեքուս, է սա կամ թեկոս հետագիրը ռոմեացիներից 7-րդ գլխում երբ որոս առաքյալը նկարագրում է մարդու մեղքին մեղավոր մարդու ադամական մարդու մեղքին գերի լինելու աստիճանը ցույց է տալիս որ մարդը գերի է մեղքին իր, մեղքին, իր մեջ բնակվում է մի բնություն, մարդկային մեղանչական բնություն, որի դեմ չի կարող ինքը պայքարելով հաղթել եւ মেঘը գործել, այլ այդ բնությունը, այդ ուժը, այդ մեղքի զորությունը իրեն միշտ ճնշում, նվաճում եւ հաղթահարում է եւ անել է տալիս মেঘ։ Եվ ինքը լավ գիտի, լավը հասկանում, եթե মেঘը գործուն, ապա մեղքի վասնել մահ է։ Այսինքն ես հասկանում մա, եմ, ինքը մահվան բաժինն է որովհետև մեղքին գերիա, որովհետև չի կարող հաղթել մա։ Եվ աղագում է, եթե հիշում եք 7-րդ գլուխ 23-25 հատվածը կարդացեք, ինչ ողորմելի մարդ եմ ես, ով ինձ կփրկի այս մահի մարմնիցը։ ասիքան, այս մարդ այդ կարիքի մեջը հասկանում է կործումա, գերիա, չի կարող ազատվել չի կարող մեղքից ազատվել, որով մահն է գալիս։ Իսկ ասում է, ես մահվան գերի մարդ եմ, ով կարող է ինձ ազատել։ Եվ շառնակություն անջապես այսպես է, բայց շնորհակալություն աստուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այսինքն, ես իր համար մեծ մեկ այսպիսի վիճակի մեջ գտնվող մարդ, որ փնտրում է փրկություն։ Իրքի՞ ով կարա ինձ ազատի, մեկել հայտնիա դառնում։ Հիսուսն է քո ազատողը։ Հիսուսն է քո փրկիչը։ Նրա համար մեծ ուրախություն է այս է, որ փրկիչ եղավ։ Թե չէ մեծ սուքա որ անհնարինն է մեկը չի կարա ինձ ազատի ե, ոչ ես ոչ ովորևէ մարդ մեկ ուրիշ բայց եղավ մեկը որ ազատեց։ Այս Քրիստոսի մասին լուրը իր համար բարի լուր է։ Մեծ ուրախության լուր է։ Ինչպես գրված է, կատարյալ լինի ձեր ուրախությունը։ Ինչեմս է ասում, կամ հետա գրքիրը մի օրինակ իղբարին է պատմելի Թորան մասին որ ասում է Թորը երբոր չարություն էր անում լավ չեր paw-ը իրան Ասում եnes արցում օրինակ դու մեղավոր ես։ Ասում եք ամենքի վրա կգծես, կամ էլ թե չուղակի կասես, ոնցի մեղավոր չասեք։ Ես մեղավոր չեմ, այդ բանը ինձի չասեք։ Ասում եմ, բանը, ոնց որ ասած շատ ինձ բան էլի, ինձ ոնց որ ասած, ինձ ասեր ասեմ որ հանկարծ դες բան չասեք, այդ ամենին վրա չդնեք, ասենց։ Շատ խիստ։ Եվ ասում է, մի սկզբից մտածում եի որ ինչ հպարտ է էլի, չի ուզում իր մեղքը ընդունի, խոնարվի։ Ամեն ինչանումա որ ծասկի։ Բայց հետո ասում է՝ առի թեղավ՝ մի բանի մեջ խոսացի, ոնց որ իմ օրինակով ուզեցի իրան ղրատտամ, էլի որ ես էլ եմ մեղավոր եղե, ես էլ եմ սխալ բաներել եմ արել, բայց Հիսուսը ինձ ազատել է ամախից, մահից, ասում է՝ ո՞չ ուրախացավ ասաց՝ ճիշտ Հիսուսը քեզ ազատել է մահից։ Այն դժողքից անել է, ասում է։ Այն դժողք չես ասել։ Ասում է՝ բացատրեցի ուրախացավ նոր հասկացա՝ իրա այդ որ ասում էր հանկարծ እንձին մեղավոր ամնը չդնեք ինվրës, պատճառը ասինքն գիտեր, լսել էր որ մեղավոր մարդու տեղը տանջակն է, դժոխտն է, ինքը չի ուզում այդ տան իր վրա դնել, որովհետև այդ մարդիկ դերեր են դառնում։ Եվ իր համար մեծ ուրախություն էր, ասում է, բարի լույս դրանից հետո սկսել է շատ բաների մեջ հարցեր տալ, խորանալ, մեծ ուրախությունը որ Հիսուսը կարող է մարդուն մահից փրկել, մեղավոր մարդուն փրկել մայթ։ Դա երևին ասում հո՞չ ուրախացավ։ Այսինքն ով էt կարիք ունի դրա մեջ երբացած, վարվածած, անծերած, սпасումա որ մի բան լինի։ Երբ որ այո բարի լույսը ալնն որ կա քո ամար փրկություն այդ նարաորությունը իրակ իրոք նրա ամար ուրախություննա։ Հիմաստեղ Հովանեսը մեզ ասումա՝ բարի լույս եմ, եմ ասում ձես, Աստված լույս է, նրա մեջ խավար չկա։ Եվ այդ լույսի մեջ գործումա, լինումա գործումա Քրիստոսի օրեն արյունը։ Իսկ նրա խաչի գործը լույսի մեջը։ Աստուհի է ճախված, Աստով է։ Աստուծո եկողների համար է որ մենք կարող են սրբել ամեն մեղքից լույսի նման դարձնել վիճակով։ Սա ամեն նրանց համար կլինի բարելուր, ովքեր իրոք, ցենց ասած, այդ կարիքի մեջ են։ Ինչ կարիքի։ Եթե որ ճանաչում ենք Աստված լույսը ինչ են դրատակ հասկանում, ենք օրինակ սա ենք հասկանում, որ Աստված ըը աստում, որ ամեն ինչ բացահայտված է։ Ամեն ինչ հայտնի է։ Աստոմոթ ոչինչ ծածկված չկա։ Ամեն բան մարդու սրտի խորութ կլնի, անցյալիդ կապված հարցեր, ապագայի հետ կապված հարցեր, հատկապես մարդու ներքն աշխարհը, մախտու մեջ եղած մեղքը, ոնց որ ասած, որ ենք ամ սենց տիրապետելա մարդու որ ամեն տեղ կոպիտ մեր խոսկոված ամեն ծակուցու կամ մտեմ, մարդու ամբողջ ճյուցննա բռննե։ Եվ շատ ժամանակ մարդը անգամ չի էլ հասկանում, չի էլ զանազանում իրա мәղկը, բայց ասում է Աստված լույս է։ Իսկ գնա Աստծո ամեն ինչ տեստում է, գիտի եւ բացահայտում է, հայտնի է անում։ Ու գիտեք, լույսը ինքը այդ հատկությունը չե ունի։ Բացահայտող, իրականությունը ցույց տվող, ինչ որ կա իրականում, ոչ ճොරացը, ճորոկացնող, sense ասած ավելացնող, ոչ էլ պակասացնող։ Ինչ որ կա դու տեսնում ես։ Աստծո էսպեսի լույս է որ կարող է ինքնલે է տեսնում եւ կարող է օգնել մարդուն որովհի մարդը տեսնի այ այ իր վիճակը ինչի ինչի ասա բնական է նրանք ովքեր ուզում են որովհի ասենց ասած մեղքից ազատվեն եւ ուզում են որովհի հասկանան ու բերեն Աստծո առաջին իրենց սրտերը մեղքը խոստովանելու համար սա է իրանք համար ավետիկ է այս Սուրգիրքը ասում է տեղերքան օրինակ հովանու 3-րդ գլխում 17 խոսքից կարծում եմ լույսը եկավ աշխարհ եւ մարդիկ լույսը չսիրեցին, խավարը սիրեցին։ Այսինքն իրանք ճուզեցին այդ չսիրեցին ինչի համար։ Այսինքն իրանք համար այդտեսի մարդկանց որ ասես աստված լույս է, դա իրանք համար բարի լույս չի, հակառակ իրանք համար շատ վատ լույս է։ Ու ասում են ինչու, որտեւ բաներ կա որ իրանք չեն ուզում բացը հայտի վեր հավի երևնա, ուզում են ծածկված մնա։ Ոուսמן չերևա այդ հարցերը չքննարկվի, չբացա այդվի, բայց մեկ աստված լույս է։ Եթե իրանք գծած կեն գծեն աստված որը դիսմյուր, այդ օրինիս միուր օրնակ կարող արեն դատաստանի օրը, բացա այդելա վերա հանելու ամեն ինչ, բայց այդ մարտիկը տենց են, չէ՞ սիրում այդ դեպքում այդ։ Բնականա իրանն ասած աստված լույս է իր համար, ինչ որ ասած օրինակի համար գողի համար ցերեկը լավ բան է, իրենց համար գիշերն է լավ բան լավ, չէ? Ինչո՞վ է գրավ որ ծածկում է իրंचं բանը եւ ինչ որ անում են դիշերն են անում շատ ժամանակ։ Եվ իրականության մեջ այո, մարթը ճանաչում է Աստու լույս։ Եվ դա իր համար բարի լուր դիտելն է, այն մարթը համար կլնի, ովքեր որ փափագում են որpizի բաց այդվի, ինչ որ կա, բերվի Աստծո առաջի, բան չթաքցվի, բան չմնա, այսինքն նրանք ուղիղ են սրտով։ Նրանք ողորմությունը, վճիտությունը սոնցրած ճշմարտությունն է ցին որ Երևանն այն այս մեջ եղած էնց ույն Հովանեսը ու իր նամակի մեջ ասում է սրանով է Երևուն որ Աստվածանից ենք որ մեր սրտերըի հանդես ենք ելում Աստուած առաջին այսինքն չենք ծածկում Աստված լույս է եւ գիտենք մեկը նա տեսնում է բացի դրանից գիտենք որ նա տեսնում է ոչ թե ստիփած ենք ելում այլ մենք հենց ցանկանում ենք մենք չենք ուզում մեղքի մեջ մնալ մենք չենք ուզում մեղքը մեր կյանքում ծածկված մնա Եթե գիտենք, বেরում ենք Աստծո առաջին, եթե չգիտենք, խնդրում ենք, որ մեր սրտերը քննի, որտեղ նամ մեր սրտերը քննում է, մեր կյանքը գիտի ամեն ինչ։ Եթե ինձ եմ նայն, տեսնում շատ բաներ չեմ կարող ու տեսնեմ։ Իմ կարողությունով ինձ անից թեկուս ցանկությունը կա, բայց կարողություն չունեմ հասկանալու, տեսնելու ամեն բան։ Եկեք բավարտում եմ ինքիս համար, էս էլ է мә, սրան մեջ եմ սխալ, նրա մեջ եմ սխալ, բայց չեմ տեսել։ Աստված գիտի։ Դամար Ավետիկա, բարերուրա, ֆարքը ասում, մեկը կա որ կատարիա լույսը, նրանից ոչինչ ծածկված չկա։ Եվ անիչոր ես չեմ ուզում ծածկված լինի, ինքը կարա բաց այդի։ Բայց արդյոք դու սենց սրան համալ ուրախանում ես, թե գուցե ո՜վ մարդ, բաներքը չես այլ ուզում բաց այդվի։ Այդ դեպքում Աստված լույսը Ավետիկը քո համար Ավետիկ չի լինի։ Եթե չես ուզում, եթե ճշմարտությունը, ճիդությունը, բարձությունը չես սիրում, այլ լնգությունը, ծածկվածությունը մարդու մոտ Կամ թե որ տեսնում ես Աստված լույսի մեջ մտնում է նայես ça որ ասիմ նրանում եւ նրանում բնավ ի՞նչ խավար չկա։ Մենք ᱥենց պիտի ճանաչենք Աստված կատարյալ սուրբ է, կատարյալ մաքուր է։ Նրա մեջ խավար բան, մեղք, անիրավություն, չարություն չկա, նենգություն չկա։ Ոչ մի այն չկա, ասինքն նա ի՞նչ կոմպրոմիսի մեջ չի մտնում։ Եթե Լույսը խավարի հետ չի զուլվում, Աստված ասում է, Լույսը խավարից ինչ արեց, բաժանեց։ Այդ Լույսը խավարին չի ընդունում։ Այդ Լույսը խավարի հետ թշնամի է, հակառակը ատող է։ Այսինքն չի համդուրժում։ Բայց əսովը շատ հավատացյալների կյանքին նայում եմ, սա տենց չի երևում։ Իրանց թվում է, թե Աստված համդուրժում է։ Կարան, ես él-անը նենելանել ու շատ ճանանցտանան, նեղքեր նկատի ունեմ։ Ուրեմն իրան, աստիրած գույցը մտածում են աստծо իրեն հասկանում է անգամ հատուկ տեսություններ են հնարել դրա հետ կապված որ կարծես թե թույլատրելի է մեղքեր որ իրանք տեսնում են թույլատրելի է այսօր աշխարհի մեջ տեսնում է հավատացյալները քրիստոնյա մարտիկ օրինակ հարմերված են ու հարմարված են ու հանդուրժում են այս իրողությունը որ կարա միասերականը իր այդ վիճակով է կյանքով լինի քրիստոնյա իդեալ չէ միասք քրիստոնյա միասերականներ կա քաթոլիկ եկեղեցին ձեռնադրի եւ ոշնի միասերականների ամուսնական ակտը համարելով որպես աստվածա ոշնի իբրտե մարդասիրություն իբրտե աստվածը աստված, աստված սիրում անրանց եւ ոշնում անրանց այդ բացյալ կյանքը միաբանությունը ունիք ուրիշ բաներ հիշում եմ եր գնայ եղբայրը որ կանադայում աշխատում էր ասում է մի եկեղեցի է աիցելում հա Ժողովուրդը խոսում են ինչ որ մեկ ուրիշ կողքի եկեղեցու հողի մասին, տենց զրուցա գնաց ոս, men շատ լավնա, շատ բարիա, շատ հոգատար, շատ խնամք տանող։ Հետո ասում են, որ շատ խոսածին, հայ, այդ այդ որ շատ մարածրեցին այդ մարդուց, ասում են, հասկացավ որ ինքը միասերականն է։ اسмо се ти восте։ Смо ходы։ Իքնեն էտ անդրել, էտ էտ իրաքյանքի էտ մասով տենց ապրելն անդրել, նորմալ է։ Աստված լույսաそれց համար Աստված լույս չիそれց համար Ըստ Աս իրանք Աստվածը ընդունում են նորմալ է որ ասում են իրանք իրանք միթքը մենակ չեն ասում դրանով ուզում են ասեն Աստվա Աստո մոդել նորմալ է նորմալա. Իվ իրանք հանդուրժած են հագիստ են դրան նայում Ուྩը իրանք չեն անում MeV նույնն է եթե իրանք հավանում են համաձայնված են դրա հետ են այտան սրբության մեջ հետ իրանք կամակից են նրանց մեղքին իջալուց են իրանք հենց նրանց կամակիցներ պիտի դատվին ողոսոսսը ոմանք հենց այդ պիսին էին բայց սրբվեցիք մաքրվեցիք այսինքն աստված չի տենց ընդունել ասա տենց էլ հավատացյալ եղի ես էտել եմ ընդունում սրբվեցիք մաքրվեցիք էս եղաները ճավալիゃ բայց այսօր շատ այո շատ քրիստոնյաների կյանքում նորից եմ ասում սենց է պատկերը նկարագիրերը Իրանք իրենց քրիստոնյա են համարում, բայց շատ ազատ։ Լի քបաների մեջ իրանք իրancs ազատ են ողանում, որ կարող են մեղանչել, չարություն անել եւ ըստ իրancs Աստված հասկանում է իրancs։ Աստված ըմբռնում է, ըմբռնում է amotenum։ Աստված իրաց չի դատի։ Ու շատ էս բաները, ասեմ ձեզ։ Ցավալի է, բայց շատ շատ է։ Իրականության մեջ Անդորցում ասում ոստված լույս է եւ նրանում խավար չկա։ Նա ատում է խավարը։ Նա մերժած է չարը, չարությունը, անիրավությունը, ինչ որ խավարա կոչվում։ Նա պայքարի մեջա դրա մեջ։ Եւ նա փառքաստուն երբեք չի բարտվում այդ խավարից։ Նա միշտ հախտում է այդ խավային։ Հիսուսի համար ասում է՝ նա է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկավ աշխարհի գող ամեն մեկին լուսավորում ասում է աշխարում եղալ չէ, բայց եւ ասում եք խավարը նրան ի՞նչ չգիտեցավ, այսինքն խավարը նրան չնվաճեց։ Պայքարի մեջ այդ այդ լույսը հաղթական լույս է։ Օրնակ տեղեր կա խավար տեղեր վերցնել լույս են տնում, բայց համարը չի ա բանանում լուսավորում։ Այդ խավարը այնքան մեծ ա, նա <th> այդ լույսի զորությունն էլ այնքան փոքր ա, որ համարը չի կարող այդեղ այդ լույսին խավարին հաղթի ցրի։ Եվ լուսավորություն ստացի նորից մութա։ Ալոմա չէ մեկ-մեկ մտնում եք միտեղ լույսը վառած է, բայց ուզում ես լույսը ավելացնել, որտեղ մութի նմանա։ Այս այս լույսը թույլ լույս է, այս լույսը պարտվող լույս է, Աստված կատարյալ լույս է, նա իր կյանքով ա ան, ընթացքով ապացել։ Հիսուսը իր կյանքով ապացեծ, որ նախ ոչ մի մեղք չի գործել, կատարյալ մակուր է ապալ եւ ցանկացած մեղքի նկատմամբ ինքը անհանդուր ժողական է։ Ճիշտ է, ժամանակա տալիս մեղավորին, որ մարդ մարդ է ապաշխարի, որը գուցե այս մեղավորի մոտ տպաուրություն է ստեղծում, որ գուցե Աստված իրեն հավանում է։ Քե սաղմոս Հիսուսն հի, 50-ում։ Բայց նա ժամանակ տալուց հետո պիտի անպայման վերաբերմունք ցույց տա։ Նրա մոտ խավարը տեղ չունի, երկնքի արքայության մեջ մեղք չի գործվելու, մեղք չի մտնել նա սերականներն ու եսիմի շեղտոտները բղձերը անիրավները գրվածա ոչ մի անիրավ երկնքի արքայություն չի ժառանգինա կատարյալ լույս է չխավեք ով մարդիկ ցաղմոս 50-ում ասումա դու տենց արեցիր այսինքն ի՞նչ էր անում ասումա իմ բերանն է իմ խոսքերը վերցելես քո բերանը Մարդկանց իմ խոսքերը պատմում ես, ներկայացնում ես որտեś թե դու հավատաց ել հավատացիալ, իբր թե այդ խոսքերն էլ ասսո խոսք, վկայում ես, բայց ասումա որտեղ գող ես տենում, գնամ ես իր հետ միապանվում ես, չարախոսի այդ նստում, չարախոսում ես, քո եղբոր, քո մոր եղբոր տղայի տղայի հետ կապված բամփ ասում ես եւ այլ եւ այլ, ասումա դու ես արեցիր եւ ես լուր կեցա, այսինքն համբերեցի տենա որ ապաշխարես, ոչ թե ուղակի Կարծեցի թե ես եսի հավանում եմ, այսինքն չեն հասկանում, չեն ճանաչում որ Աստված լույս է։ Ինչ-որ կարծում են, իան ցարածը հավանեց Աստված, որ մեջ մեղ կա, չարութներ։ Իսկ միտքը ով մարդ, ով մեղավոր մարդ, անբարիշտ մարդ, կհապշտակեմ մի օր քեզ, ձերիցս ոչ մեկ չի կարա ազատի։ Իսկ դատ կա, պատիշկը։ Վերջի ժամանակների համար երկրորդ գլուխ դիմաթոս երրորդ 3-ից կներեք երկրորդի մաթեզ երրորդ գլուխ 4-ից 5 խոսքերը կօգեմ կարդամ ասում է սա գիտեցիր որ կներեք առաջինից կարդամ 4-րդ 5-րդը հատկապես սա գիտեցիր որ հետին օրերումը չար ժամանակներ կգան որտեղ մարտի կլինեն ինքնասեր, արտաթասեր, ամբարտավան, հպարտ հայից ծնողներին աննազանդ, ապերախտան, սուրբան գույտան հաշտ, բանսարկու, անժուշկալ, դաշան, ամբարեսեր, մատնիչ, հանդուկն գորոս Ավելի ցանկասեր քան թե աստվածածայր, որ աստվածապաշտյաներն ունեն, բայց նրանց զորությունը ուրացած են, նրանցից է յետհաշվի։ Տեսեք, նկարագրված աշխարհի մեջ ինչ վիճակ կլնելու, նկարագրված որտեś նշան են սրանք։ Նշան, չար ժամանակների նշանը։ Դե երբ է սկսում չար ժամանակը, որ ժամանակների մեջ է, ո՞ր ժամանակները կարելի է անվանել չար ժամանակներ՝ ցուրտ գրկով ողակված, այս նշաններով կիմանանք, ասում եմ։ Ասինքն նշանը մենք ասել ենք դա հատուկ քەسེད་ խոսող երևույթը։ Դա միած սովորական առօրյական երևույթ չի, որ ամեն անգամ կա եւ քեզ ոչինչ չի հուշում, ոչինչ չի ասում։ Դա անջատված, առանձնացված է սովորական երևույթներից հատուկ ձևի։ Եթե ասում ա օրինակի համար մարտի կլնեն ինքնասեր, աննេះ չի, որ ոչ մի ժամանակում չեն եղել, մենակ այդ ժամանակում կլնեն ինքնասեր մարտիկ, չէ։ Բայց հասկանու՞մ ես որ դա համատարած բնույթ ակն լինելու։ Ոষ্ঠ um, 1 2 ը 10-ը 15-ը համարյա բոլոր շատ-շատ երը, ասենք ասեմ, որ մարտիկը ասաց սេះ բան չենք տեսայ, մարսենց էլ բան կնի։ Կամ հան այս միューズ բաները, եւ մի բան ասում հոկեվորների մեջ, ուրախալի եղեք, ասում արդեն հոկեվոր հոկեվոր կոճվածների համարան նշան խոսում։ Ու ավելի ցանկասեր, քան Աստված ասեք, որ Աստվածապաշտ են կեր կերպարան կունեն, բայց նրան զորությունը ուրացել են, նրանցից էլ յետ քաշվիր։ Մարտիկ, որոնք ցանկasser են ավելի շատ քան աստվածասեր։ Եվ իրենց ցանկությունները ավելի բարձր են գնահատում քան աստծո կամքը, բայց իրենց հավատացյալ են նայում։ Էսպիսի մարդիկ չեն որոշի, թե ինքն է, է մահանազանձրեն աստծուն։ Իրանց սրտի ցանկությունները ավելի բարձր են իրենց համար։ Իրանք ուզում են իրենց սրտի ցանկությունը կատարել, անգամ աստծուն շատերը ընտրել են հենց դրա համար։ Ցավոք սրտեսոր եկեղեցիներ կան որ այդ են քարոզում ոչ թե մարդն ամենակը տենց ինքն անատապես այլ եկեղեցին քարոզում է իրա ժողովրդին որ այդ են ցեղեք աստուն օգտագործեք ձեր սրտի ցանկությունները կատարելու համար փոխանակ ապաշ մղեմ որ այս մարդը իր ցանկա սիրություն կյանքից որ սիրում է իր անձը սիրում է իր եսը ինքն է սիրա ցանկ ցանկություններ սիրողա աստուն չի սիրում պիտի դառնա դեպի աստված աստծո կամքը սիրի չէ իրանք խոսում են ինձ որ դու մնա քո ցանկությունների մեջ սիրի քո ցանկությունը աստվածն քո ցանկությունները կկատարի րանք շատ են սիրում այսպեսիներ շատ են սիրում խոսել աստծո խոստումներից որ աստված այս կանի ինձ համար են, կանի, ան, այն կանի ինձանալեն կա իրանք էլ տեսել եմ ես այդպես մարդկանց անընդհատ ջիգյարով դավանում են ընդս բռնել են էդի հավատքով աստված սենց անելու ինձ համար բայց որ իրանք կյանքը որ իրանք աստծո հետ կապված ինչպես մտին իրանք իրենց ոնց որ ասած Եթե աստուս սամանապակելենց այսպես որ աստված էսը ասած պիտի անպայման է չեն ասում որ աստվածը էսը ասա մեզ համար հնազանդության հետ կապված մենք պիտի այսպես ենք չէ իրանք իրancs շատ ազատ են ըզում են ինչ որ քարոզիչներ քարոզում են աշխարի մեջ դուք հաջողություն չեք ունեցել չեք ասել եկեք աստված ձեզ կտա էսի ավետարան չի սուտ են խոսում Աստված չէի եղել, որ ինքնասեր, ինքնասեր, ցանկասեր մարդուն ավելի զորացնի արմատ կցել տա այդ բաների մեջ։ Աստված եկել է դրանից բժշկի։ Մենք դա թարենք մեր կամքը փնտրելուց, մեր ցանկությունները անելուց։ Բավական է ինչպես ինչքան մենք ինչպես Սուրգիկն ասում, մեր ցանկությունների համեմատ ապրեցինք։ Հիմա պիտի աստծո կամքի պես ապրենք։ Աստված սուրբ է, Աստված Լույսը նրա կամքը պիտի կատարես, քո կամքը նրա առաջին ճարությունը եթե չհամապատասխանում Աստծո կամքի հետ։ Եվ այդ ա kerkիրը օրինակ, այս մասը շատն է խոսած։ Այսօր մարտիկ օրինակ եկեղեցիներում խարոզվում է, կամ էլ իրանք իրancs համար են որոշել։ Օրինակ, ամենակրիտիկ կրիցիք պահերին, քրիտիկական պահերին, որ շատ դժվար պահա, նրանք իրancs իրավունք են վերապահում ձերքը ունենալ անիրավությանը, ստությանը եւ դրանով իրենց հարցը լուծել այդ դժվար վիճակից դուրս գալ։ Կարոզում են օրինակներ են հատու սրտաճմլիկ հորինե ասել են չէ մեկը լասմեն լա որ մեկի հետևից մարթիկ տվել են ուզում են բռնեմ որ սپانեն այդ մարթը եկել է կոմոդ պատը սпарվելա այդ սپانողները գալիս են քեզն դիում ասում են այս մարթ ու տեղը ասամես հիմի դու ոնց կվարվես ու երկու տարբերակ են դնում ու երևում է իրանք երկու տարբերակից էլ երևա որ իրանք չեմ որոշի աստուն հարցնել տեր ոնց անեմ այլ Ու իրենց են հարցնում, ո՞նց են ինձ հարմար անեմ։ ասում է կամ պիտի ասես իրա տեղը մարդ այդ մարդուն վերցնես սپانեն, վնաս տալ, կամ էլ ստիփոս պիտի ցուտ խոսես, ասես ստեղը չգիտենք, այդ մարդը գոնա քերկվի, բայց դու սուտ խոսաս, այլ դա Աստված քեզ հասկացավ, դու բարի բանի համար եք արեցիր։ Ու ընդդրում են այդ տարբերակը։ Բար զերում եմ, այս մարդիկ նույնպես ասում, այս միթե հենց աս, նայեք Ոչ աստոկանքնա որ այդ մարդուն մատնես, որ կյանքից զերկվի, ոչ էլ աստոկանքնա որ դու սուտ խոսաս։ Այդ ո՞նց էլա որ դու երկու տարբերակ քննարկեցիր, երկուսն էլ աստոկանք չի, բայց որոշեցիր որևէ մեկը պետի անպայման ընտրես։ Շատ կդու աստոկանք փտրող հาส կսս փտրող, ասած, կամեցող մարդ չես։ Ինքնասեր, քո ցանկությունը, քո անձնական sense of accomplishment-ի հետвис գնացող մարդ ես, էս էլ էս էլ քոննա։ Ուղակի հարմար ընտրեցի, չսپانեմ, լավ, այդ մարդու սپانել չտամ։ Ես մեղանчим այսինքն։ Բայց ես դերում ես, մասը մարդիկ նախ անհավատ մարդիկ են, ասած, նրանց կյանքում Աստված չկա, ասո, հավատ չկա, որ Աստված իրաց կարա, ինչու՞ մեք չէ, ասում է, երբ որ իշխանավորների, հուսակալների, թակավորների араշ կկանգնենք, ինչ արեք։ Հոքս՝ մի արեք, դաժը հոքսել մի արեք, մի անհանգստացեք, թե իրancs ինչ պատասխան կտাক։ Իսկ մնա որ հենց Աստված այդ Աստուհոգին ձեզ կaraշնորթի, ձեզ լեզու բերան կտա, իմաստություն կտա, որ անենս պատասխանեք, որ չընկնեք դրանց սուղակները, թակարդները կամ չմեղանչեք։ Էդ ո՞նց է դրա վրա չես մտածում, որ Աստու պամքը ես ե-սա քեզ ասել։ Ես քեզ կaraշնորթելու եմ։ Էդ տարբերակ իրancs մոտ չկա։ Բանավատեն գոման թե չի ծայրը դեպքում շահացու դարձեք։ Իսկ մենակ պիտի մատնելով կամ սուտ խոսալով այդ հարցին լուծում տրվի։ Երորդ տարբերա, մեկ այլ տարբերակ օրինակ չկա, որ օրինակ մտածեմ ոչենա աստուկանքը, որ այս մարտուն մատնեմ։ Ոոչել այնա, որ ես մատնամ, այնակ, որ այն սուտ խոսեմ։ Որը մսի ի՞նչ կարամ անեմ։ Առնվազն գոնա կարամ լռեմ։ Թող ինձ ծեծեն, ջարդեն, թող ինձ սպանեն, բայց ես չեմամ մեղանջելու ոչեն մարտուն ոնցեր ասած վնասեմ դալու։ Բախ այդ নেգություն հալածանք քաշելու ընդ բանը տարբերակ իրանք կյանքում բացակայմա, որովհետև իրանք չեն որոշ հետ այս կամփ կատարեն։ Որովհետև իրանք անձի ցանկությանը հակառակ է։ Իրանք այլ բան են կամենում։ Հաստատ որոշում ընտրություն չունեն։ Բացակայմա իրանք մոտ այդ բանը։ Հետաքրիր է, բոբե, այս շատ կարևոր է, որ մարդ օրինակի համալ որոշումը, որը սին নেգություն քաշի, բայց աստո կամփ կկատարող լինի հалаծվի անգամ մահվան դատապարվելու դատ, համաձայնված է։ Դե սա շատ կարևոր է, որտես սենց է մենք դե ոնց որ ասած, ապ- պիտի առի տան, որ պիսի աստված, քանի որ դու այդ ընտրության մեջ ես, աստված քո հետ լինի։ Աստված քեզ առաջնորդի։ Իսկ քեզ օգնում է, որ պիսի դու քո կամքը չկատարես, այլ աստծո կամքը կատարելով նեղություն թաքաշես եւ աստուն հնազանդվես, մեghed չգործես։ Ես կօգնեմ քարթում օրինակի համար Առաջի Պետրոս չորրորդ գլխից առաքյալնա խոսում Հիսուսի օրինակը մեզ օրինակ դարձնելով։ Իարդ Քրիստոսը որ մարմնով մեզ համար չարչարվեցավ, դուք էլ նույն մարմնով զին, մդկով զինորվեցեք, որ մարմնով չարչարվողը մեղքին դատ մեղքից դատարեց։ Այսինքն եթե դու էս միտք ունենաս, որ որոշել եմ այո չարչարանքը քաշեմ։ Թող ինչ կլինի, ես հոգաբացածած աստուք կամ կատարող լինեմ։ Ոչ թե չի չարչարվելու համար աստծո կանքից դուրս մի հատ քալ կատարել։ Այսինքն այս դեպքում մարմնով չարչարվողը ի՞նչ՝ մեղքից դաթարից։ Եվ եթե այս որոշում ունես, դու կարողանաս աստծո կանքը կատարել ոչ թե մարմնով ազնականացումը, որ այլևս ոչ թե մարմնից ցանկությունների պես Այլ աստծո կամքի պես ապրել՝ մարմնուն մնացած ժամանակում։ Ուզում ես աստծո կամքի պես ապրես մարմնունդ մնացած ժամանակում, ոչ թե մարդկանց ցանկությունների կամ քո հենց քո անձնական կամքով ցանկությունով քո զածով ապրես, ինքնասեր, փապկասեր, անձնապաշտ։ Եթե ուզում ես աստծո կամքը կատես, ասում եմ, ծիրը համալ պետքա որ որոշես հանուն աստծո նաև կամքը կատարելու չարչարանք նեղություն քաշես բայց շատ շատերը չունեն այդ որոշումը հենց նեղության դժվարության հարց առաջանում իրանք հրաժարվում են եւ իրանք համար բաներ են հորինումի քրթե ահ աստված ընդունում է հենց ես եմ ասում ինքը չեն ճանաչում որ աստված լույսը եւ աստված իրանք ոչ մի ձեւի չի արթարացնելու տես բան չկա կամ նմանատիպ խոսք եբրայցից թխտում ասում 12-ը 7-ը գلول նորից ըստեղ այլ առաքյալը փողոսնա որ խոսումա 12-րդ գլխում ներկայացմա տիրոջ մասին ասում է ուրեմն մտածեք նրա վրա երրորդ չորրորդ խոսքերը ուրեմն մտածեք նրա վրա տեսնենք ինչ օրինակնա դնում որ ասումա նայեք մտածեք որ իրեն դեմ եղած այսպիսի հակառակություն քաշես մեгаվորներից որ դուք ձեր անձերով չհոգնեք ցուլացած տավակային ոչ թե վայրուն thapiլու չա պատերազմով հակառակ չեք գծած մեղկին Ասիկա է, Տիրոջ օրինակը, որ ինչև վեր չհամբերեց, չա, չարչարվեց, տանջվեց, բայց աստծո կամք կատարեց։ Էս է։ Բայց նորից եմ ասում, ցանկասեր մարդը, որ Աստվածածայրջի, ցանկասերը, ի՞նչ ցանկություններն է սիրում։ Ա, չի ուզում տանջվի, չարչարվի, հանուն աստծո կամքի։ Նրա մոտ այդ տարբերակները հանված են։ Որի՞նչ տարբերակներ կդնի կքննարկի, բաց</tfoot> այդ տարբերակը սպիսը։ Եթե ցավալի է, այս բանը շատ շատերի մոտ են տեսնում։ Հավատացալ մարդը եկավ առիթը, ինչ որ պատճառով ինքը դնում ու հագիս իր գործը կատարում, առանց ասցն հարցնելու եւ դա, ասենք, իր արածն էլ ասցո կանքի։ Այսա տարածված է, շատ է տարածված, այսին նշանի նման աս, երկի ժամանակներում գլինեն ավելի շատ ցանկ ասեր քան աստված ասեր հավատացել։ Այսինքն սա տարածված է, շատ շատ երեն, բայց զգուշ լինենք, որ մեք չլենք։ Այս պիսիներից էլ ասում եմ ինչ արեք, հերո քաշվեք, այսինքն նրանք հավատացան մարդիկ մի համարեք նրանց այդ հավատացյալի հան բան հաւorthակություն մի ունեցեք, նրանցից հեռու մնացեք, ովքեր ցանկ ասեր են, ինքն իրենց կամքը շատ են սիրում կանացում։ Ու ինքն արդարացնում են, մարդը կասում է՝ բայց ինչ անեմ։ Ես սրան սովոր չեմ, ես ես դժվարությանը սովոր չեմ, ես նեղությանը սովոր չեմ, ես սենց եմ ապրել, ես եմ ապրել, հետո ինչ։ Դա ինչ է, ուզում ես Աստուս համոզես, որ քո ամար բացառություն անի, չկա Աստված լույս է, կատարյալ լույս է։ Եթե պիտի նեղություն քաշես, դժվարություն քաշես, աստոկանքը կկատարել ամար, պի, ուրումս պիտի անես վերջ։ Եթե չես անում, դու ապստամբ ես, դու հակառակվում ես, դու չարություն ես անում Աստծո առաջին։ Եվ ասած չի անդորզում մեղքը։ Պիտի պատճրի, եթե ապաշխարիցին չլկեմ դրա այդ գաված։ Կամ հետա քրքիր է հախտողների մասին, երբ որ խոսում է հայտության 12-որդ օր դեռ, 11-որդ խոսքը։ Ո՞նց նրանք հախտեցին, ասումա, այդ վիշապին, որ ընկավ երկնքից չէ եւ 기շեր ծերեք բամ փասում էր, չարախոսում էր եղբայրներիցը։ Նրանք հախտեցին նրան գառան արյունով իրենց վկայության խոսքով։ Եվ ինես կյանքը իրենց ազը չսիրեցին ոչ էլ իմա։ Նրանք իրենց կյանքը չսիրեցին։ Նրանք ազնասեր ու պի, ես ասած, ինքնասեր մեկը չեն, աստվածած սեր էին։ Համաձայնվեցին նեղություն, ձեր կանք, տանջանք անկան մա, ոչ էլ իմա։ Այս ընտրությունը օգնում է որ մարդը իրոք կարողանա ոչ թե իր կամքի պես ապրի, այլ աստծո կամքի պես ապրի։ Եթե ուզում ես քո կամքի պես այլ աստծո կամքի պես ապրես, ես որոշումով ինչպես Պետրոսներն ասում՝ պիտի զինվորվես, ընդունես։ Էսպես է։ Որումս Թող Աստված օգնի մեջ, ժողովուրդ ջան, Աստված լույս է, մենք սա իմանանք։ Նրա մեջ բնավ խավար չկա։ Հաստատ իմանանք։ Եվ հանկարծ չեննի մենք, ընկնենք էս հեծհոտվածի տակ, տերը պիտի գա, շատերն ասի, ես ես չեմ ճանաչում։ Իրանք պիտի զարմանան, մենք հավաքույտներ ենք եկել այսեն կարեն են կարեն, բայց ասա ինձ անից հերո գնացեք ով ի՞նչ անիրայցն աստված լույս է նրանք խավարի գործերը չի ընդունել բայց նրանք կարծել են թե ընդունվել են նորմալ է շատը ինչու պիտի ա ծիրոճը ասեն սարեր ձերեր ընկեք մեծ ծածկեք է դիտի երկնքից երկողի երեսիցը ասենք լավ են հասկանում ոնց որ ասած քրիստոսը գալիս է եւ սուրբ քրիստոսն է գալիս լույս աստվածն է գալիս զասկեք որ ինքը մեզ չտենա մեզ չդատի չտեն որտե գիտեն իրենց գործերը չա ժամանակ նայում ես քրիստոնյաների ես մեր միջի էլ է մենք չենք խոսում սրան մասին նրա մասին գործ ունենք ի՞նչ կա այսինքն sense ասեմ ի՞նչ կանեն կանեն իրանք իրա գիտեն ես իմ մասին հոգս քաշում նայում ես խրատվել են հանդիմանվել են բայց իրանք շարնակում են իրանք մեղքի մեջ գնալը վախենում ես իրանք ցամար ի՞նչ կա լեզ մարդկանց վախճանը վերջը աստված լույսը ժամանակ էլ եթե տվել է ապաշխարություն, ներնանա չի դա դաթարում նույն այսպես ասած զորությամբ կատարելությամբ ատելան իրավությունը եւ իրալ արթարությունը դրա համար մենք հանկարծ մեզ, մեզ չխափենք ճիշտ մտածենք եւ եթե ավետիկա տրվում թող իրօք ամեն մեկիս ավետիկա դառնա այս տեսի մարտիկը որ խոսեցինք այդ դկարություններով դրանց համար աստաս լուիսը Ավետիկը հաստատ ավետիկ չի։ Եթե իրանք իրոք տեսնեն, որ այտենցը իրանք համար իրանք կարողա իրանք մատկո մտածենք, կամ մեջտեղ ավելի լայվ է, աստված է էր Աստվածը տես չներ։ Անդուժող, մեղքը, հասկացող, չպահանջող, չդատող։ Այսպես իրանք համար էտե ավետիկ չի։ Տերօրսնի մեզ Աստված մեզ շատ օր, լս բաների մեջ, որ արդուն գտնվենք ի մասնոք լինենք ըստ ասում եւ փողոս արաքյանը որ ասում էր երբոր ինքը քարկոծվեց եւ կարելի ասել այն սպանվելու աստիճան քարկոծվեց երբ որ իրան բանարեցին աշակերտները եկան քաղաքից դուրս գտան անեցին կարելի ասել կենթանը կանգնեցրես կենթանը ասես ինքը էս էր խրատում նայ վրա աշակերտներին որ Այսպես մեծ նեղություններով պիտի մտնենք երկընքի արխարեցուն։ Եթե նեղությանը հորժար չենք, ուզում ենք մեր կամքը կամ կատարելով մտնենք, ապա ես բան չկա, նեղություններով են մտնում երկընքի արխարեցուն։ Ահա ոթքանենք, ուզեմ որ պիտի սա ընտրենք ես ամա, Տեր օրհնիր մեզ, որ դու քո լույսը լինելը իրոք իմ համար ավետիկ լինի։ Ես սիրեմ դա։ Ես ես իմ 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 համար ուրօք ինչպես գրված է նոր կարծածին կատարյալին է այդ ուրախությունը որ դու այդտիսին ես այսինքն ինչպես ասացին լույս որի մեջ մոտ ոչինչ չծածկվaš չկա սրա համար է շատ ուրախ լինել որ քո մոտ կարամ գամ ու ոչինչ չծածկվիի մեջ բացայտվի մյուսը լույս որը ինչպես ասացին կատարելապես մաքուրա եւ չի հանդուրժում աղխավը ուրախ լինեմ սրա համար որտեր դու չես հանդուրժելու ոչ մի բան Իմ կյանքում եւ ես որոշել եմ որ պիտի ամեն ինչ կո կամքիպեսնի։ Ուրախն եմ սրա համար որ այդ լույսի մեջ Քրիստոսի արյուննա հոսում եւ ինչել կայի մեջ ինչ մեխ անիրավություն կբերվի, բացահայտվի եւ բժշկության կբերվի Քրիստոսի արյունով խաչի գործով։ Աղոթքանեմ։